թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Մինչև բուն խոսքը սկսելը ուզում եմ ձեզ փոքրիկ խոստովանություն անել, սիրելի քույրեր, եղբայրներ, ես պատգամը, որ պատրաստել եմ, անդադար աղոթք է անում, ասում եմ Տեր Աստված, ես պատգամը, որ դամ արդյոք քո հրամանից դուրս չեմ գալու, որտեղ Տերը ինձ մի օր ձեզ կպատմեմ, դեռ ժամանակը չի եկել, բայց մի օր կպատմեմ, ես մի երկու տարի է Տեր Աստվածը ինչ է ասել ինձ, կոնկրետ ինձ, ինչերից ընդհանրապես չխոսալ, չմտածել, դրանցից մեկը քաղաքականությունն է, եւ ես պատգամը, որ պատրաստվել էի շատ մոտեր, որ կարող է սխալ հասկացվի, որպես քաղաքական բան հասկացվի, բայց ես ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, աղոթք արեք սրտներիդ մեջ, որ ես կարողանամ այնպես ներկայացնել, ինչպես որ ուզենամ, առանց քաղաքական ենթատեքստի, դուք էլ որ լսեք, ինչ որ պետությունների անուններ, բաներ, այդ պետությունների մասին չեք մտածել, ես խոսում եմ, ինչ որ ասեմ, Հայաստանի մասին է, մեր մասին է, ուղղակի որոշ պատմական ակնարկներ պետք է անենք, այսպիսով ուրեմն կենտրոնանալով Աստծո ողորմությունով, Աստծո խոսքի վրա եկեք, ուրեմն սկսենք մեր պատգամը, եւ առաջին նյութը, որ կարդում եմ Առաքած գրքի 26-րդ գլխի 12-րդ տան մեջ է գրված, Առաքած 26:12-ում այսպիսի խոսք է ասում Սողոմոն իմաստունը. «Տեսել ես իրեն իմաստուն կարծող մի մարդու, հիմարից ավելի շատ հույս կա, քան նրանից»։ Տեսել ես իրեն իմաստուն կարծող մի մարդու, հարցնում է մեզ Աստծո խոսքը, հիմարից ավելի շատ հույս կա, քան ստե դրանից։ Այսպիսի մի ասացված կա, մի խոսք կա, որ կարծեմ, թե հրեական ասացված կա, միգուցե սխալվում եմ, բայց էական չի։ Ասում է, խելացի մարդը սովորում է ինքը իր սխալներից, իմաստուն մարդը սովորում է դիմացին սխալներից։ Հիմա ես ուզում եմ ամեն մեկս նայենք մեզ ազգային մակարդակով, եկեղեցական մակարդակով, մեր եղբայրակության մակարդակով և անձնական մակարդակով։ Ինչքանով ենք մենք սովորում դիմացինի սխալներից, որ նույն սխալները չգործենք։ Եթե սովորում ենք, իմաստուն մարդ ենք։ Եթե չենք սովորում և սովորում ենք մեր անձնական սխալներից, որ նույն սխալները չգործենք, մենք խելացի մարդիկ ենք։ Բայց եթե մենք նույն սխալները անընդհատ գործում ենք, որ ցավոք սրտի հիմա կտեսնենք, որ գործում ենք անընդհատ նույն սխալները, ինչպիսի մարդիկ ենք մենք։ Հիմար, ոչ, հիմարից հույս կա, մենք մեզ իմաստունի տեղ դնող մարդիկ ենք։ Մեր ազգի պատմությունը մի քանի հազարամյակ տևող պատմությունը և համարյա միշտ նույն իրավիճակն է եղել։ Փառք Աստծո Տերը ողորմություն արեց մեր ազգին, դժվարին ժամանակահատվածներում իր առաքյալներին ուղարկեց, հետո ուրիշ քրիստոնյաների ուղարկեց և լուսավորվեց մեր ազգը։ Խավարի մեջ պտտվող ժողովուրդը չի կարա ճիշտ որոշում ներկայացնի։ Մենք քրիստոնյա դարձանք, նույնիսկ առաջի քրիստոնյան դարձանք, Տերը օրհնեց, իմաստություն ձեռք բերեցինք և այլն, բայց ինչպես ցանկացած առաքինություն, որ Աստծո Սուրբ Հոգին տալիս է հավատացյալին, երբ որ հավատացյալը սկսում է Աստծո այդ շնորները օգտագործել և սկսում է հպարտանալ, որ ունի այդ շնորները, որ Տերը տվել է, այս սա սկսում է աշխատել հավատացյալի դեմ և կորցնում է նա ամեն ինչ, ինչ որ ուներ։ Հիսուսը ասում էր, քո ձախ ձեռքը թող չիմանա քո աջ ձեռքի ինչ անում, այսինքն քո լավ բաները վատ, այսպես հպարտությունով, փառասիրությունով մի կործանիր։ Ահա մենք տեսնում ենք մեր ազգի պատմության մեջ և եկեղեցու պատմության մեջ, որ մենք հպարտացանք և չկարողացանք այս լույսը, որ Աստված տվել էր մեզ, ոչ միայն պահել, այլև լուսավորել մեր շրջապատում։ Ինչ որ այսպես դեպքեր եղել է, իհարկե մենք գիտենք, բայց ես ասում եմ, որ նայենք մեր պատմությունը, մենք ապրում էինք պասկական կայսրության մեջ, մենք ապրում էինք
արաբական կայսրության մեջ, մոնղոլ թաթարական, то ես շատ գիտեմ թուրքական, մուրքական բան, եւ բայց ցավոք սրտի այդ բոլոր ազգերը, որ հարյուրավոր տարիներ մեր մեջ, մեր կողքը ապրեցին, մենք չկարողացանք իրանց համար ավելույթին ենք, իրանք մնացին մուսուլման, մնացին, չգիտեմ, հեթանոս բան, բայց քրիստոնյա չդարձան, եւ ցավոք սրտի մենք հայերս ավելի շատ իրենց սովորություններից վերցրեցինք, եւ այսօր, մինչեւ այսօր օգտագործում ենք իրենց սովորությունները, իրենց տրադիցիաները եւ այլն, եւ կորցրեցինք մեր լույսը։ Սա շատ ցավալի մի բան է, որտեղ մենք միշտ մեզ իմաստուն ենք կարծել, միշտ մեզ իմաստուն ենք համարել, միշտ հպարտացել ենք մեր ունեցվածքով, առհամարելով մեր շրջապատը եւ մեր կողքիններին։ Այսօր Անգլիան էի պարապում երիտասարդ ժամանակ, մի այդ խմբի մեջ մի աղջիկ կար Լիբանանից, Բեյրութից, եւ մի օր էսպես արդեն մտերմացել էինք ամբողջ խմբովի հետ, մի օր էս աղջկան ասացի, աննը Մարալ էր, ասի Մարալ, ուզում եմ մի հատ հարց տամ քեզ, էլի, դուք ո՞նց եք ձեզ սպահում արաբների մեջ, ասեց, հա, մենք տենց քթներս բարձր, իրանց շան բանի տեղ չենք դնում, բան սենց առամարելով, ասեմ, ինչի, բայց չէ որ գենոցիդի ժամանակ եկել եք, մարդիկ ձեզ ընդունել են, տեղ են տվել, հիմա էլ այսպես լավ, գիտեմ, որ հայերը այսպես արևելքում, այսպես լավ, բավականին հարգված բան ժողովուրդ են, էլ ինչ եք, ինչ եք մարդկանց այդպես առամարական վերաբերվում, եկուզ մի օր Աստված ջանի պատերազմ լինի, բան լինի, տենց, բայց տեսա, որ բան չի փոխվում, նույնիսկ գենոցիդից հետո մեր ազգի խայսաթը չի փոխվել, մենք ժամանակին մոռանալով ով է փրկիչը, սկսել ենք փրկիչներ փնտրել եւ տարբեր ազգերի մեջ փրկիչներ ենք մեզ փնտրել, մոռանալով, որ Հիսուսն է մեր փրկիչը։ Մենք փնտրել ենք տարբեր ազգերի հովանավորություն եւ բոլորից ստացել ենք միայն հարվածներ։ Մենք Իսրայելօրին գնաց Եվրոպա, պտտվեց, հետո գնաց Ռուսաստան, Ռուսաստանից խոստումներ առած եկավ, Արցախը հրավիրեց ռուսական կայսրությունը, ռուսական կայսրությունը եկավ, առաջի գործը որ արեց, մելիքությունները վերացրեց, ազնվական տոհմերը վերացրեց Արցախից, հենց Իսրայելօրին Կրասնադարի մոտերը թունավորեցին, սպանեցին, սկիտեղ էլ չհասավ։ Ես չեմ խոսում Ռուսաստանի մասին, ուշադիր լսեք, ես խոսում եմ մեր մասին։ Ինչ պետք է աներ այս ժողովուրդը, պետք է հույսը գտներ, չէ՞, բայց մենք շարունակեցինք սա, եւ 19-րդ դարի կեսերին ռուսական կայսրությունը եկավ եւ պարսկական հատվածը Հայաստանի պատերազմ արեց Պարսկաստանի հետ, վերցրեց, հայերը ոգևորված ճոկատներ էին կազմել, կռվում էին, Երևան այն ժամանակ դե Հայաստան չէր կոչում, Երևանի խանություն էր կոչում, Երևանի խանությունը անցավ ռուսական իմպերիայի շրջանակների մեջ, հայերը ցնծում էին, ուրախ էին, ասում էին քրիստոնյա ռուսները եկան, մեզ մուսուլման պարսիկներից փրկեցին, այսպեսի գաղափարներով ուրախանում էինք։ Առաջին բանը, որ արեց ռուսական կայսրությունը, փակեց հայկական դպրոցները, եկեղեցուն դեմ հալածանքներ սկսեց, Պալաժենի անունով թուղթ գրեցին, որ հայ եկեղեցին գլուխ չունի, հայ եկեղեցին ղեկավար չունի, հայ եկեղեցու ղեկավարը Ռուսաստանի կայսրն է, ցարը, իրանց բառերով ասած, եւ փառք Աստծո էս բոլոր բաների համար, ես չեմ սխալվում, փառք Աստծո, ինչի որ ձգտում էինք, ստացանք։ Հիմա այս բաներից հետո փառք Աստծո նաև սրա համար, որ Աստված ցույց տվեց, թե մենք ինչ էինք ձգտում եւ այդ մեր ձգտումը ինչ եղավ, սրանից հետո ինչ պետք է աներ, Հայաստանի ավելի մեծ հատվածը, Օսմանյան կայսրությունում եղող հատվածը կամ Արևմտյան Հայաստանը, ինչպես ասում ենք մենք, Արևմտյան Հայաստանի հայերը ինչ էին անում, նույն բանը այդ կայսրությունում Ռուսաստանի համար պայքարում էին, կռվում էին, Ռուսաստանը երբ թուրքերի այդ Օսմանյան կայսրության այդ պատերազմներում հայերը անցնում էին, ուրեմն ռուսների կողմը, մի քանի անգամ կոտորածներ եղան, մենք խելքի չեկանք, վերջում մեծ եղերնը եղավ, գենոցիդը եղավ, մենք էլի խելքի չեկանք, Թուրքիան պարտվեց պատերազմում առաջին համաշխարհային, հաղթող կողմը մեզ առաջարկեց ահագին մեծ հողեր, երկ դեպիցով, մենք ասցինք չէ, մենք ուզում ենք Ռուսաստանը մեզ հովանավորի, Ռուսաստանը եկավ բոլշևիկների տեսքով այս անգամ,
հովանավորեց, այդ տված հողերը տվեց թուրքերին, մի բան էլ ավել, արևելյան Հայաստանից մի քանի գավառներ էլ նվիրեց հույներին, Նախիջևանը նվիրեց Ադրբեջանին, Լեռնային Ղարաբաղը նվիրեց, Լեռնային և Դաշտային Ղարաբաղը, Գանձա, այդ Գիրովաբաթը բանը, Գանձակը բանը նվիրեց Ադրբեջանին. Ինչ արեցինք մենք, փառաբանեցինք ռուսներին, քանի որ մենք շատ իմաստուն ազգ ենք, իմաստուն ենք մեզ համար. Պայմանականորեն ասած, 3 օր առաջ այս պատերազմը պրծավ, մինչև այդ մենք ինչ որ ռուսները ասում էին, մենք անում էինք խոնարհաբար, դրա պատասխան ստացանք Լաչինի բլոկադան, հետո էլի ասեցին բաներ, էլի արեցինք դրան պատասխան ստացանք դատարկելը Արցախի. Ինչ որ ասել են, այդ ենք արել, և մենք ստացել ենք ինչ որ ստացել ենք. Ահա, ասում եմ, պայմանականորեն ասած, մի քանի օր առաջ էս դեպքերն ա եղել, մեր ժողովուրդը պետք ա խելքի գա, չէ՞։ Հիմա ինչ ենք անում, նույն այդ ուժերը, որ դատարկել են Արցախը, նույն այդ ուժերը այսօր մեզ հրահարում են միտինգներ անելու, սահմանները, նույն մենք շարունակում ենք սա։ Հիմա ես մեզ բոլորս եկեք հարց տանք, մեզ Ռուսաստանն ա մեղավոր։ Մենք եկեք, ուրեմն մենք մեղագանք մեր համար, այո, ես ձեզ հավատացնում եմ, եթե այսօր Աստված չանի, մենք Հայաստանն էլ կորցնենք, 100 տարի, 200 տարի հետո մենք քննարկելու ենք, ասում ենք, կեղտոտ Եվրոպան մեզ չոքնեց, Ռուսաստանը մեզ խաբեց, գցեց, ոնց որ Արցախի եղբայրներից մեկը ինձ ասեց, մի հատ ռուս աղջիկ մեղա եկավ, ասեց, ռուս կներեք, Ռուսաստանը ձեզ դավաճանել, բան ասի, բայց ի՞նչն ա դավաճանել, ամուսնացել ենք, որ դավաճանելը, պետությունը իր շահերն ունի, իր բանը, մենք ենք մեղավոր, որ մեր շահերը չենք ճանաչել, և այսպես ենք արել։ Ես շատ կարճ խոսացի, բայց մեր ամբողջ պատմությանը, մինչև ռուսների ստեղելնելն էլ նույն բանն ենք արել, Բյուզանդիայի հետ, Պարսկաստանի հետ, մենք չենք փոխվում, մենք հազարավոր տարիներ նույն սխալների մեջ ենք, և այս համազգային սխալը գալիս է, որ մենք քրիստոնյաներս լույս չունենք մեր մեջ, մեր մարմնավոր մտքով ենք առաջնորդվում, մենք չենք հասկանում, չենք ուզում ընկալենք, որ սխալներ ունենք, մենք մեր սխալներից ոչ մի դաշ չենք սովորում, եթե մենք մեր սխալները ասում են, մենք վիրավորվում ենք այդ մարդուց, մենք այդ մարդուն չենք ուզում տեսնենք, իսկ ով որ մեզ գովում ա, մենք շատ ենք սիրում այս բանը, ահա այս կարճ, շատ կարճ բանի ձելնելով այսօր սենց իրավիճակա, նույն այդ ուժերը, որոնք ուզում են օգտագործել մեզ, ինչ ա լինում, մեծ պետությունները գիտեք ոնց են անում, իրենք ուզում են օգտագործեն փոքր պետություններին, իրենց մեջ իրար միջև հաշիվներ լուծելուց, երբ որ պայմանավորվում են, արդեն ընդհանուր հայտարարի են գալիս, զոհ են տալիս այդ պետություններին, այսօր շատ նման է այս իրավիճակը, որ մենք պետք է շատ աղոթք անենք, որպեսզի Աստված իմաստություն տա մեր ժողովրդին, իմաստություն տա մեր իշխանություններին, որ ճշգրիտ քայլեր անեն, ճշգրիտ, և ուստ է, որպեսզի այդ քայլերը կարողանան անել, նաև մենք կարող ենք աղոթել այն ուժերի դեմ, որոնք ուզում են մեր երկիրը կործանեն, որպեսզի սատանայի բոլոր նենք խորաման գործերը քանդվի։ Ես քաղաքականությունից չեմ խոսում, հավատացեք, ես խոսում եմ մենք որպես քրիստոնյաներ ինչ պարտականություն ունենք, որովհետև այս բաները հետևանք են այն ինչ որ մենք ժամանակին ցանել ենք, այսօր հնձում ենք, թե ազգովի, թե եկեղեցով, թե մենք որպես անատ հավատացյալներ, բայց մենք դասեր չենք քաղում ցավոք սրտի, մենք մի ժամանակ տանձ ենք ցանել, մտածելով, որ ազնվամորի կհնձենք, բայց տանձից առաջ դուրս եկել, հետո մեր որդիները ասել են ոչինչ, մենք էլ տանձ ցանենք, բայց ազնվամորի կխաղենք, էլի տանձի ծառ են տնգել, էլի տանձ են քաղել, հիմա էլ մենք մեր սերունդը էլի ասում ենք եկեք տանձ տնգենք, ծիրան կխաղենք, ծիրան չենք քաղել, և մենք չենք կարողանում մեր սխալները ընդունել, սա գիտեք, որ ինչից ա գալիս, որովհետև մենք չենք կարողանում անհատապես մեր սխալները ընդունել, մեր ազգը ի՞նչ ա, անհատներից կազմված հավաքական մի հատ բան ա, ահա այսպես ա, մենք ասում ենք եղբայրակցություն ի՞նչ ա, եղբայրակցություն չկա, եղբայրակցություն ես եմ, դու ես, են մյուսն ա, մեր հավաքական
բաննա, դենց ընդհանրապես զեղբայրակցություն, բանսած շուտ գաղափարներ ենք ասում, բայց մենք չենք ուզում։ Եթե ես չեմ փոխվելու, դու չես փոխվելու, եղբայրակցությունը չի փոխվելու։ Ինչ է եղբայրակցությունը։ Կամ ասենք առաքելական եկեղեցին, ի՞նչ առաքելական եկեղեցին, ի՞նչ է։ Ես եմ, դու ես, պաշտոնյաննա, չգիտեմ ի՞նչնա։ Եկեղեցին, ասում են, եկեղեցին, ի՞նչ եկեղեցի, մենք պետք է փոխվենք։ Եկեղեցի տենց վերացական գաղափար չի, կոնկրետ մարդիկ են, կոնկրետ մարդիկ են, հայազգն էլ է կոնկրետ մարդ, կոնկրետ մարդիկ։ Եթե կոնկրետ մարդիկ չփոխվեն այս ազգի մեջ, ազգը չի փոխվի։ Ուրեմն այդ կոնկրետ մարդը այսօր ես եմ, դու ես։ Ես չեմ կարա գնամ ես իմ ու ինչ փոխեմ, միգուցե կարամ, չգիտեմ, բայց եթե ես ինչ չեմ կարողանում փոխել, ո՞նց կարողա գնամ ուրիշին փոխել։ Ավետարանը ասում է, այդպիսի բան չկա։ Եվ մենք եկեղեցու մեջ, համայնքի մեջ, հոգևոր համայնքի մեջ նույն բաներն ենք անում։ Տարիներով նույն սխալները գործելով հասել ենք ինչ-որ արդյունքի և շարունակում ենք։ Եվ Տեր Աստվածը ժամանակ առ ժամանակ թույլ է տալիս փորձություններ, որպեսզի հավատացյալ մարդը կամ հավատացյալ համայնքը տեսնի իր իրավիճակը, որտեվ խաղաղ պայմաններում կարծես թե ամեն ինչ նորմալ է ընթանում, ամեն ինչ լավ է, մենք չգիտենք ճիշտ ենք ընթանում թե չէ։ Մեկ-մեկ Տեր Աստվածը թույլ է տալիս այսպես ֆորս մաժորային, ոնց է, տես ինչ-որ ճգնաժամային իրավիճակներ, որտեղ երևում է այդ համայնքի դիմադրողականությունը։ Օրինակ այս պատմության ընթացքում այս տարբեր այս սխալները, որ հայ պետությունը, հայազգը գործել է և անթատ հանդիպել է այսպիսի բաների, սրանք իրավիճակներ էին, որոնցից հետո մենք պետք է խելք առնեինք և դադարեինք այս սխալները գործել։ Եթե մենք դադարեինք, ուրիշ ձևի կընթանար մեր պատմությունը։ Հիմա էլ ուշ չի, եթե դադարենք սխալները գործել, կփոխվի մեր պատմությունը, հավատացնում եմ ձեզ։ Էս սա մեզնից է կախված, ոչ մեկից կախված չի, բայց ցավոք սրտի այս բանը, հոգեբանության մեջ այսպեսի բան կա, հասկացողություն կա, ասում են Ստոկհոլմյան սինդրոմ, լսել եք սենց բան, արտահայտություն, Ստոկհոլմյան սինդրոմ, այս հոգեբանության մեջ, սա իրական դեպք է եղել Ստոկհոլմում, տերորիստ ոնց արեն, ահաբեկիշները բան են վերցել, Զալոժնիկ ոնց է, պատաններ են վերցրել, այո, ահաբեկիշները պատանդներ են վերցրել, և ինչ-որ երկար ժամանակ, ինչ-որ ժամանակից հետո այս պատանդները սկսել են սիրել իրենց դայիճներին, իրենց բաներին, ահաբեկիշներին, Ստոկհոլմում է եղել այս պատմությունը, և այսպես ուսումնասիրել են, ոնց է եղել, ու իրոք սիրել են այս մարդկանց, ովքեր իրանց տանջել են բան։ Եվ հոգեբանները ուսումնասիրել են և տեսել են, որ այդպեսի ինչ-որ բան կա, որ զոհը սկսում է իր դայիճին հետ կապտվել, սկսում է սիրել իր դայիճին, և սա Ստոկհոլմյան սինդրոմ է կոչվում մարդկության մեջ, հոգեբանության մեջ։ Մենք որպես հավատացյալ ժողովուրդ հոգեբանությունից ավելի խորը պիտի նայենք։ Սա ի՞նչ է կոչվում։ Սա կոչվում է դիվային զորություններ։ Եթե մարդը անընդհատ նույն սխալն է գործում, սկսում է իր դայիճի հետ համագործակցել, սկսում է իր թշնամուն հարգել, սիրել, սա դու չես կարա ուրիշ, սա հոգևոր զորություն է, որ մարդու մեջ խավար է պահում մարդու միտքը, չի թողում լուսավորվի մարդու միտքը, մարդու սիրտը, որպեսզի մենք հասկանանք։ Ահա մենք շատ հաճախ ահա գերի ենք մեր սխալներին, Սատանան չի թողում մեր միտքը լուսավորվի, մենք թույլ չենք տալիս Աստված իր մեղմ ձայնով մեզ հետ խոսա, և մենք նույն սխալներն ենք գործում։ Մենք սիրում ենք մեղքը, որը մեզ տանջում է, որը մեզ դահիճ է, մենք սիրում ենք մեղքը, սա նույն է բաննա, որ Սատանան մեզ խաբում է, իմանալով, որ մեղքը մեզ տանելու է դժոխք, որ մեղքը մեզ բաժանում է մեր Տեր Աստծուց։ Ահա այս իրավիճակներից դասեր չքաղեցինք, հիմա անցնեմ ոչ շատ վաղուց ժամանակներին, մի քանի այսպես ֆորս մաժորային իրավիճակներ պատահեց մեր հետ։ Նախ և առաջ այս կորոնավիրուսյան այս պանդեմիան սկսեց, որ ամբողջ աշխարը փակվեց, եկեղեցիները փակվեցին, դռները փակվեցին, մարդիկ չէին կարողանում ոչ մի տեղ հավաքվել բան, Աստված կարծես ասում էր, որ ինչ-որ բան պիտի փոխվի ձեր մեջից, քրիստոնյաներ, իրավիճակը փոխվել, մենք շարունակեցինք նույն ձևով, նույն իներցիայով, ոնց որ արել էինք տարիների ընթացքում։ Իներցիան գիտեք ինչ է, իներցիան սա մեքենան, որ գնում է, անջատես շարժիչը, ինքը էլի գնում է, գնում է, չէ, դա իներցիա է կոչվում, դա ֆիզիկայի օրենք է, գնում է մինչև մի պահի, որ կանգ առնում, ու այդ ընթացքը, որ գնում է, քեզ թվում է, թե մեքենան աշխատում է, նույն պրոցեսներն է կատարվում, բայց արդեն անջատել է շարժիչը, արդեն ուժ չունի իր մեջ, հին իներցիայով, հին ուժով գնում է,
Եվ եթե դքից է իշնում, ավելի արագացնում է։ Այս շատ հաճախ քրիստոնյաները այդ ինձ իներցիայով դքից իշնում են։ Շատ ավելի թափով ոգևորված սխալների մեջ մտածելով, թե այս գործունեություն բուրըն բաներ ենք ծավալում, մեզ թվում է, թե մենք ճիշտ ուղու վրա ենք, քանի որ շարժվում է, նույն բաները կատարվում է, բայց դրա վերջը կանգառն է։ Կանգառն է, իներցիայի վերջը, միշտ, անխուսափելիորեն։ Պանդեմիայից հետո սկսվեց 44-օրյա պատերազմը, հետո սկսվեց այս Արցախի պատմությունները, այս դատարկել, այս կոտորածները, այս կան զոհեր, մոհեր։ Այս վերջերս գնացել եմ մի հատ հավաքի, երգեր են երգում, քարոզներ են անում, բան։ Ասում, հետո քարոզից հետո, հավաքից հետո մի քանի օկրոջ զրուցեցի, ասում, ձեզ հետ ոչ մի բան չի պատահել, ասում, պատահել է, ասում, բախեք նույն բաները քարոզում։ Ինչ եք նույն երգերը երգում։ Ասում ինչ անենք, Վարդան եղբայր, ասում նախ եւ առաջ մետ հարց տվեք Աստծուն, ինչ է այս բանի մետ պատահել, միգուցե ես սխալ եմ արել։ Մենք հարց չենք տալիս, մենք շարունակում ենք սա, մենք մեզ իմաստունի տեղ ենք դրել։ Սա կոչվում է մարմնավոր միտք, որպեսզի տեսնեք, որ այսպես է հռոմեացիներին 12-րդ գլխի 16-րդ տունը այսպես է ասում։ Ամբողջ տունը կարդամ, բայց մի խոսքի վրա բան կանենք։ Միմյանց հետ համերաշխ եղեք, բարձր բաներ մի խորեք, այլ խոնարհների հետ ներողամտությամբ վարվեք, դուք ձեզ իմաստուն մի համարեք։ Եկեղեցու մեջ մարդիկ իրանց իմաստուն են համարել, մոռանալով Աստծո խոսքը, որ իրեն իմաստուն համարողների հետ Աստված ոչ մի գործ չունի։ Հիմարից ավելի հույս կա, քան թե իրեն իմաստուն համարողներից։ Եկեք մեր ձեռքը դնենք մեր սրտին, ով հայ ժողովուրդ, ով հայ հավատացյալներ, ով եղբայրակության անդամներ, արդյոք մենք մեզ իմաստուն չենք համարում։ Եթե համարում ենք, մեզնից հույս չկա։ Ես կարող եմ իմ ձեռքը դնել իմ սրտին, ասեմ, այո, ես ինձ իմաստուն համարել եմ, համարում եմ, բայց Աստծո խոսքը ասում է՝ դադարիր, Աստծուն վստահի, քո խելքին մի վստահի։ Եկեք ապաշխարությամբ ուխտ անենք Աստծո հետ, Տեր, մենք մեզ իմաստուն թող չհամարենք, համարում ենք, բայց թող չհամարենք։ Այսօրվանից թող սկսվի մեզնից այս խմորը, այս թթխմորը եւ խմորվի մեր մեջ եւ մեր ազգի մեջ։ Ամեն։ Դրա համար էլ եկեղեցում հնարավոր չի, մարդիկ իրար ատում են, մարդիկ իրար դասեր են տալիս, խորհուրդ չեն կարողանում լսել, սիրում են խոսել, սիրում են խորհուրդ տալ, որտեղ բոլորս մեզ իմաստուն ենք համար։ Ինչ որ եւ այսպես այս համահայկական խնդիրը, ողջամտության պակասը, անալիզ չանելու մեր համառությունը, որ ոչ մի բանից ոչ մի դաս չենք քաղում, նույնը կատարվում է նաև եկեղեցու մեջ։ Եվ մենք տեսնում ենք դրա պատուգները ժողովրդի մեջ չեն կարողանում աղ լինել, լույս լինել, բայց մենք շարունակում ենք նույն ընթացքը, չենք կարողանում մի հատ կանգնել, տեսնել ինչ է կատարվում։ Միգուցե սխալ ընթացք եմ գնում, միգուցե իներցիայով շարժվում եմ, Աստծուց հեռացել եմ, միգուցե, բայց պետք է կանգ առնել և տեսնել, ուր ենք մենք գնում։ Գաղատացիներին 4-րդ գլուխ 29-րդ տունը այսպես է ասում. Բայց ինչպես այն ժամանակ մարմնի կողմից ծնվածը հալածում էր նրան, որ ծնվել է հոգու կողմից, նույնն է եւ հիմա։ Նույնն է եւ հիմա։ Եվ ահա, մեր մարմնավոր միտքը, մեր մարմնավոր ուրեմն գաղափարները հալածում են մեր մեջ եղող հոգևոր մարդուն։ Եվ մենք, եթե մարմնավորին ենք տրվում, հոգին առամարելով, մենք էլ դառնում ենք մարմնավոր հավատացյալներ և սկսում ենք հալածել համայնքում եղող հոգևոր հավատացյալներին։ Սա միշտ էսպես է եղել, բոլոր դարերում և այսօր էլ, մարմնավոր հավատացյալները սկսում են հալածել հոգևոր հավատացյալներին, ինչպես որ Իսահակին հալածում էր Իսմայելը։ Պողոս առաքյալը այս օրինակը բերում է
ցուստալու համար, թե եկեղեցում ինչ է կատարվում։ Եվ եթե կարդաք սրբերի կյանքը, միշտ սրբերը հալածված են եղել եկեղեցում, որովհետև մարմնավորները այս աշխարհի մեջ այսպես կարողանում են էլի իրանց տեղը գտնել, բայց հոգևորները, որոնք երկնքի քաղաքացիներ են, երկնքի համար են մտածում, աշխարհի մեջ շատ հոգս չեն անում, եւ եկեղեցին եթե առողջ է լինում, եկեղեցին այն տարիներին, այն դարերին, երբ որ առողջ էր, հոգևորներին վերցնում էր իրենց ղեկավար էր դնում, բայց ցավոք սրտի տեսնում ենք, որ աշխարհի վերջը քանի մոտենա, Աստծո խոսքն էլ ամեն սա ասում, որ այսպես մարմնավոր հավատացյալները պետք է առաջ գնան, եկեղեցու ղեկավարներ դառնան եւ այսպես սատանայի խապկանքով իրենք իրենց իմաստուն համարելով, իրենք իրենց հավատացյալ քրիստոնյա համարելով պետք է մի այնպիսի իրավիճակ պատրաստեն, երբ որ ները գա հակաքրիստոսը գա, որպես ուրեմն փրկիչ, որպես Քրիստոս ընդունեն։ Սա շարունակվելու է այսպես, եթե մենք նույնը շարունակենք, բայց մենք կարող ենք այս սատանայական ընթացքից մի կողմ դուրս գալ, եթե մենք կարողանանք հրաժարվել մեր մարմնավոր ցանկություններից, մտքերից եւ կարողանանք տեսնել Աստված ինչ է մեզ սովորեցնում։ Հա, սխալ տեղ եմ բացել։ Կողոսացիների թղթի 2-րդ գլխի 18-րդ տունը այսպիսի բան է ասում մեզ բոլորիս. «Թող ոչ ոք ձեզ չզրկի մրցանակից, ինքնակամպ նվաստացմամբ և հրեշտակների պաշտամունքով, միջամուխ լինելով այնպիսի բաների, որ չի տեսել, իր մարմնավոր մտքով զուր տեղը հպարտանալով»։ Մենք տեսնում ենք, որ մարդիկ, որոնք մարմնավոր մտքեր ունեն և հպարտ են, քանի որ մարմնավոր են, ոչ թե հոգևոր, մարմնավոր մարդիկ հպարտ են լինում, հոգևոր հավատացյալները խոնար և հնազանդ Աստծուն։ Ահա այսպիսի մարդիկ միջամուխ են լինում համայնքի, ուրեմն, գործունեությանը և զրկում են, միամիտ հավատացյալներին, որոնք այս մրցանակի հետևից են գնում, այսինքն հավիտենական կյանքի, կարողանում են կերպարանք ընդունել այս ինքնակամ նվաստացմամբ, ասմաբան, այսպես խոնար կերպարանք ընդունել և այլն, կարողանում են խապել և զրկել, ուրեմն, մրցանակից, ասմա, թող ոչ ոք ձեզ չզրկի մրցանակից, միջամուխ լինով այնպիսի բաների, որ չի տեսել։ Այսօր մենք շատերս քարոզում ենք բաներ, որ չենք փորձարել, չենք տեսել, ստեղծ ընդից, գրքերից, բաներից, ուրիշ քարոզներից բան լսում ենք, գալիս ենք քարոզում ենք, խոսում ենք բաներ, որ չենք տեսել, մենք չենք փորձարել, և մեր խոսքը շատ անզոր է լինում, անօգուտ է լինում։ Այս վերջերս էլի մի տեղ էին գնացել նառայ հետ, քարոզիչը քարոզում էր, լսում ենք, դուս եկանք, այնը Լուսինեն տեղա, Մամուլյան, հա, չէ, այստեղ չի, Մամուլյան Լուսինե հետ էի խոսում, նոր է եկել այդ վայրից, ասեց, ինչ կար, արդեն եղբայր, ասեցի, ամեն ինչ շատ ճիշտ էր ասում քարոզիչը, բայց դիակի սառնություն էր գալիս, գերեզմանի սառնություն, խոսքերը ամեն ինչ ճիշտ էր, քրիստոնեական խոսքեր էր, բայց կյանք չկար, հոգի չկար, Աստծո խոսքը, նույնիսկ Աստծո խոսքը ինքը իր մասին ասում է, որ Աստծո խոսքը սպանում է, եթե հոգի չկա մեջը, Աստծո խոսքը, որ խոսվում է ամբյոնից, կարա սպանի մարդկանց, եթե մեր մարմնավոր մտքով ենք քարոզում, այդ բանը չենք փորձարել, ասում ենք ձեզ, դրա համար, և մենք այսպես ապրում ենք, բայց չզգալով, քանի որ ճիշտ բաներ ենք խոսում, ճիշտ բաներ ենք մտածում, բայց չենք պրակտիկան, չենք կիրառում, մեզ թվում է, որ այս բանը ասեցինք, այդպես է, ինձ թվում է, որ ես Հովհանես Ոսկեբերանից խոսացի, ես դառնում Հովհանես Ոսկեբերան, ինքս ինձ խաբում եմ էլի այսպես, այսպեսի զգացողություն եմ ունենում, կամ ասենք Եփրեմ Ասորուց խոսացի, դարձա Եփրեմ Ասորի, կամ չգիտեմ, ներսը շնորհալուց ենք խոսում, ու եմ ներսը շնորհալի, այդպես չի, մենք պետք է Եփրեմ Ասորու նման ապրենք, ներսը շնորհալու պես ապրենք, իրանց ասասները անենք, որոնք ավետարան են մեկնում մեզ, այդ ժամանակ նոր Աստված մեր միջոցով գործեր կանի,
Մենք եկեք ոչ մեկս իրար չխափենք եւ ինքներս մեզ էլ չխափենք։ Եթե մեր միջոցով գործեր չի լինում, աստվածային գործերի մասին է խոսքը։ Եթե շարունակվում է անհավատությունը տարածվել, եթե շարունակվում է այս նույն հիմարությունները կամ մեզ այսպես հպարտությունը, իմաստությունը, իմաստում կազմելով կարծիքները շարունակվել մեր մեջ, եւ մենք չենք կարողանում լսել, խոնարհվել, չենք կարողանում փոխանցել ավետարանի պատգամը, եկեք ոչ մեկս մեզ չխափենք, սիրելիներ։ Մեր մեջ զորություն չկա ուրեմն։ Մենք դեռ իներցիայով գնում ենք։ Բայց այս բաները չեմ ասում, որ ես հուսահատվեմ, դուք հուսահատվեք, ասեմ, «Սյո, վերջ, էլ մեզնի փրկություն չկա, մենք գործը»։ Ոչ, այս բաները ասում են, որ ակրաս հենց այո, հենց փրկություն կա, որ մենք դադարենք եւ ուրիշ մեր փոխենք մեր բանը, մեր ընթացքը։ Սրա համար եմ ես խոսում, ոչ թե ուզում խոսամ, որ դուք նեղվեք, ասեք, «Վայ, ես ինչ ասում, երբ գալիս ենք ստե, ամեն մեկս այս մեր պրոբլեմներով, դժվարություններով, դժբախտություններով գալիս ենք, փոխանակ մեզ մխիթարեն ուրախացնեն, մի հատ էլ ավելի մեր գլխին բաներ են ասում»։ Սրա համար չեմ ասում, որ այս տրամադրությունները առաջանա մեր մեջ։ Ասում եմ, որ հնարավորություն ա տալիս Տեր Աստվածը մեզ փոխվելու։ Մեր խնդիրները, մեր դժվարությունները մեր հետ են միշտ։ Բայց երբ որ մենք փոխվենք, Աստված իմաստություն կտա այդ խնդիրներին ճիշտ ձևով մոտենալու։ Տերը հնարավորություն կտա այդ խնդիրները լուծելու։ Բայց եթե մենք նույն գաք ես ձեզ, գաք էստեղ ձեր խնդիրներով եւ ձեզ ասեմ, ամեն ինչ լավ է, ժողովուրդ, Փառք Աստծո, ասեք Փառք Աստծո, Հիսուսը հաղթել է բոլորը, լուծում ապա, ասենց ոգևորեմ ձեզ, գնաք նույն իրավիճակով, բան չփոխվի, ասենք դատարկ խոսքեր են։ Եվ Աստված ասում է, Աստծո անունը, ավետարանը մեզ ասում, Աստծո անունը զուրտեղը բերանք մի վերցրու։ Ես ուզում եմ, որ ես փոխվեմ, Տեր ուզում է, որ մենք բոլորս փոխվենք, գիտեք ինչի, նախ եւ առաջ մեր փրկության համար, երկրորդ, որ կարողանա մեզ որպես թթխմոր օգտագործել մեր շրջապատի համար։ Մենք մեծ մարմնավոր մտքով ենք Հիսուսի ասածն ա լինելու։ Փարիսեցիներին ինչ էր ասում։ Շատ նախանձախնդիր հավատացյալ մարդիկ էր։ Ասում ա, ջանք եք թափում, ծովից ծով եք գնում, մարդկանց դարձի բերեք, հենց դարձ եք բերում, ձեզնից ավելի դժողքի բաժին եք սարքում։ Ավել լավ ա դարձի չբերեին այդ մարդկանց։ Հիմա մերն ա։ Մենք այսպես շուտ բոլոր եկեղեցիները լսում են մարդկանց, խոսում են տարբեր եկեղեցիների անդամների հետ, դրսերի հետ, ներս բոլորը հրաշքներ գործելով, ասենց գրավել են ամբողջ աշխարհը։ Այս արինկեն, արինկես խմբերին հավաքեցին, սրանց էս ասին, նրանց էս ասին, ստեղ սերտողություն արինք բան, ու բոլորին նույն բանն եմ ասում, ուր է։ Ասում, եղբայր, եթե եկեղեցու հովիվները իրար ատում են, չեն ուզում իրար տենան, ի՞նչ ծրագրեր, ի՞նչ խոսակցություններ, եթե սեր չկա հավատացյալների մեջ, ճշմարիտ սեր, ոչ թե սենց դեմ կընդունել վազեց։ Գործ, սերը գործ է, հավատը գործ է։ Եթե այս բանը չկա, մենք ինչի մասին ենք խոսում։ Ինչ ծրագրեր ուզում եք արել, իշկան խմբեր ուզում եք հավաքեք, մեռելացին խմբեր, մեռած մարդը ոնց կարա կենթանություն տա։ Մեռած հավատը ո՞նց կարա կենթանի հավատ առաջացնի ուրիշի մեջ։ Այսօրվա մեր հավատը մեռած հավատ է։ Հակոբոս առաքյալը ասում է, հավատը առանց գործերի մեռած է։ Մենք գործեր չունենք, հավատ ունենք, գործեր չունենք, մեռած հավատ է։ Մեր մեռած հավատով ես ո՞նց պիտի իմ մեռած վիճակով ձեզ հարություն տամ, ձեր հավատը արթնացնեմ, եթե իմ մեջ մեռած է։ Մենք մոռանում ենք Աստծո խոսքը եւ գնում ենք մեռած վիճակով որպես մեռելներ, այդ մեռելային սառնությամբ սկսում ենք Աստծո խոսքը քարոզել եւ ոչ մեկին հարություն չենք տալի դեպի հավիտենական կյանքը։ Եվ լավագույն դեպքում այսպիսի բան ա մեզ հետ կատարվում, որ հիմա կարդալու եմ ռոմեացիների բանի թղթից, նորից եմ կրկնում, ցավոք սրտի, բայց լավագույն դեպքում այսպես ա լինում, որովհետև գիտենք, որ օրենքը հոգևոր է, իսկ ես մարմնավոր մեղքին վաճառված։ Քանի որ ինչ որ անում եմ, ես համաձայն չեմ, ոչ թե ուզածս բաներն եմ անում, այլ հակառակը, անում եմ այն, ինչ ատում եմ։ Իսկ եթե անում եմ այն, ինչ չեմ կամենում, ապա հաստատում եմ, թե օրենքը բարի է։ Ուրեմն ոչ թե ես եմ գործում դա, այլ մեղքը, որ իմ մեջ է բնակվում։ Որովհետև գիտեմ, որ իմ մեջ, այսինքն իմ մարմնի մեջ ոչ մի բարի բան չի բնակվում, որովհետև կամենալը ներկայ է իմ մեջ, սակայն թե ինչպես անել այն,
ինչ բարի է, ես չգիտեմ։ Քանի որ բարին, որ կամենում եմ անել, չեմ անում, բայց չարը, որ չեմ կամենում, այն եմ անում։ Ուրեմն, եթե չուզածս բաներն եմ անում, այլևս ոչ թե ես եմ դա անում, այլ իմ մեջ բնակված մեղքը։ Եվ ես իմ մեջ գտնում եմ մի օրենք, որ երբ կամենում եմ բարին անել, չարն եմ անում։ Որովհետև ես ներքին մարդով հրճվում եմ Աստծո օրենքով, բայց մի ուրիշ օրենք եմ տեսնում իմ անդամների մեջ, որ պատերազմում է իմ մտքի օրենքի դեմ և ինձ գերի է դարձնում մեղքի օրենքին, որ իմ անդամների մեջ չէ։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մահվան վարմնից։ Եթե մենք մարմնավոր հավատացյալներ ենք և այսպես ենք ապրում, այսինքն ուզում ենք բարին անենք, բայց չենք կարողանում, մենք կարող ենք այս խոսքերով խոստովանել Աստծուն, ասել, Տեր, ես հավանում եմ քո օրենքը, ես սիրում եմ քո ավետարանը, բայց չեմ կարողանում անել, տեսնում եմ մի բան իմ մեջից, որ ինձ ստիպում է հակառակն անել, այն մարդ չեմ ուզում մեղ գործեմ, բայց մեղք եմ գործում, ես ինչ բանա, որ ես ուզում եմ բարին անեմ, չար եմ գործում, չեմ ուզում չար անեմ, բայց գործում եմ, ուզում եմ բարին անեմ, չեմ կարողանում անել, սա լավագույն տարբերակն է մեզ մեղավոր մարդկանցից համար, իսկ եթե ես ասում եմ, չէ, ես ճիշտ եմ անում, լավ էլ անում եմ, այն օրը եղբայրը ինձ բան ասեց, երկու բան պատասխանեց, հետո գնում եմ տուն մտածում, իզուր երկու բան պատասխանեցի, իրեք հատ էլ պետք է ավելացնեի, պորտը դնեի տեղը, եթե ես այսպիսի մտքով եմ, սա կործանված վիճակ է, Աստված չի խոսում այսպիսի հավատացյալի հետ, Աստված խոսում է մի մենակ մի բանով, ասում է ապաշխարեք անհավատների հետ, իսկ հավատացյալը, որ Աստծո ճանապարհը ընտրել և ինքը գտնում է, որ ինքը ճիշտ է ապրում, բոլորը սխալ են, մենակ ինքն է ճիշտ, Աստված այսպիսի մարդկանց հետ չի խոսում, Աստված խոսալու բան չունի, այդ մարդը պետք է հրաժարվի, պետք է գոնե ընդունի, որ մեղավոր է, գոնե ընդունենք, որ մեղավոր ենք, սա առաջի քայլն է, ահա, ասում եմ, եթե մենք ընդունում ենք, որ մենք մեղավոր ենք և մենք ուզում ենք բարին անենք, բայց չենք կարողանում, սա լավ է, սա լավագույն տարբերակն է, որովհետև Պողոս առաքյալը ասում է, ինչ խղճալի մարդ եմ ես, ահա ես տեսնելով իմ վիճակը, խոնարհվում եմ Աստծո առաջ, ասում խեղճ եմ ես Տեր, ողորմելի եմ, ողորմա ինձ, խղճա ինձ, ով պիտի ազատի ինձ։ Եվ լուծումը, գողություն եմ տալիս Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, այսպես ուրեմն ես ինքս մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, բայց մարմնով մեղքի օրենքին։ Հետևաբար հիմա դատապարտություն չկա նրանց համար, ովքեր Հիսուս Քրիստոսի մեջ են, ովքեր մարմնավորապես չեն քայլում, այլս թոքու։ Որովհետև Քրիստոս Հիսուսի մեջ ժողող կյանքի հոգու օրենքը ինձ ազատեց մեղքի և մահվան օրենքից։ Փառք Աստծո Հիսուս Քրիստոսի համար, որ այդ հնարավորությունը կա։ Ուրեմն խոստովանենք մեր խեղճությունը, խոստովանենք մեր մարմնավոր վիճակը և լուծումը կա Տեր Հիսուս Քրիստոսը, որը մեզ կազատի մեղքի և մահվան օրենքից։ Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, սիրելի քույրեր, եղբայրներ, թող փառավորվի մեր մեջ և մեր եկեղեցու մեջ և մեր ազգի մեջ, թող Տերը մեզ իմաստություն տա, իրական իմաստություն, որպեսզի իրա ճանապարհներով քայլենք, ամեն։